snahinu i razume i kajne liskima da je razankčinca mora obrišat na pataka. Liskima je razume ma pred havah jer krum je v parašutnu stelju. Ինքը չի, ամբողջ օրը տանը փակված կլինի, ես լինեմ թե մեկ ուրիշը, իհարկե կախված է խնդրի բարդությունից, կարողանա ինքնուրույն քայլել, կարողանա, բայց կոնկրետ իմ նման մարդիկ հաստատ չեն կարա ու չեն ցանկանա ապրել. Ես ճիշտ ավելի շատ չեմ նայում, բժիշկները ինձ ինչ են ասում, ճիշտ է, հետևում եմ իրանց խորհուրդներին, անում եմ այն ինչ ասում են, բայց ես հավատում եմ իմ ուժերին, որտեվ եթե իրանց ասելուն էի, ես հիմա ինձ ասել էի, որ ես ցայլակից չեմ վեր կենա, բայց ես այսօր կարողանում եմ քայլել քայլակով. Որոշեցի, որովհետև ինձ ամթատ հարցնում էին Իրանից հրաժարվի, Իրան թող որ թե գրեն, տանեն, ասեց չէ, ես այդ բանով չեմ բերել, էլի, ես բերել եմ, որպիսի մեր գյուղը շատ կտրված տեղա ու իմ տեղն էնպիսի տեղա շատ հեռույա դպրոցից, ես չեմ կարա տանեմ, բերեմ, այդ պայմաններում ես բերել եմ ստեղ, որպես ինքը կրթությունը ստանա ու ես հետ վերցնեմ Իրան։ Ժամանակի ընթացքում ինձ համար դարձավ ոչ թե մանկատուն, այլ կյանքի դպրոց, որտեղից ես շատ բան սովորեցի։ Հասկացա, որ Աստված ընտրել է իմ համար լավագույն տարբերակը, որ իմ կյանքը ավելի, այսինքն այն ինչին, որ հիմա հասել եմ մանկատան կյանքի շնորհիվ։ Լավ ես։ Ինչքան են հարմարեցված մեր փողոցները, դժվարանում եմ ասել, կամ կարող եմ ասել, որ հարմարեցված չեն, բոլոր հաստատությունները, չկան հարմարացումներ, ոչ միայն Սաթենիկի համար, ոչ միայն, փորձեք գտնել Գորիսում մի դեղատուն, որը ունի թեքահարթակ, բացի վերջերս կառուցված, այո, վերջերս կառուցված մի դեղատնից, մինչդ չի եղել, թեքահարթակը պահանջ չի եղել։ Այլ բարերով ասած, միգուցե մենք չենք նկատել այս մարդկանց մեր կողքին։